Ելակետկետեմ նա այս անգամ հարցումներ է իրականացրել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, պարզելու թե մեր հայրենակիցները հայաստանյան ոչ տուրիստական գործակալության ծառայությունից են նպատակահարմար գտնում օգտվել իրենց հանգիստ անցկացնելու տարվա տարբեր սեզոններին, ինչպես Հայաստանի տարբեր հանգստյան գոտիներում, այնպես էլ արտերկրում։ Մեր հայրենակիցների շատերը նշեցին, որ օգտվում են արշավներ տուրիստական ակումբի ծառայություններից և իրենց գոհունակությունը հայտնեցին արշավներ տուրիստական ակումբին։ Համակաղակացիները նշեցին, որ գործակալության միջոցով այցելել էր ինչպես Հայաստանի շատ տեսարժան վայրեր հանգստյան գոտիներ, այնպես էլ արտերկրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։